Ողջույն, սիրելի հայրենակիցներ, ազգային ժողովրդավարական բևեռի եթերում ենք, եւ այսօր իմ հյուրերն են տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտի մասնագետ Սեդա Գրիգորյանը, ճգնաժամային կառավարման մասնագետ Վարազդատ Մանուկյանը եւ ճարտարապետ Միսակ Կեպենյանը։ Ողջունում եմ ձեզ բոլորիդ մեր տաղավարում։ Ողջույն։ Եվ ինչպես գիտեք, մենք միշտ ընթացիկ իրադարձություններն ենք քննարկում այստեղ, ուրեմն շատ կարևոր է հենց երիտասարդները ինչ են մտածում, ինչպես են տեսնում երկրի ներքան եւ ամենակարևորը ապագան։ Վերջերս արդեն մեկ շաբաթ անցել է, Նիկոլ Փաշինյանը այցելեց Թուրքիա եւ դա մեծ, այսպես ասած, արձագանքի ժողովրդի կողմից արժանացավ հիմնականում։ Ես շատ կուզեմ տեսնել, թե դուք ինչպես դրան, ինչպես եք դուք դրան վերաբերվում։ Նա գնաց Թուրքիա, շնորհավորեց Էրդողանին նրա ընտրություններում հաղթանակի կապակցությամբ, եւ այնտեղ շատ ուրիշ դեպքեր էլ եղան։ Նստած էր Ալիևի ետևում, բոլորին ներկայացրեցին, բայց Նիկոլ Փաշինյանին, Հայաստանի Հանրապետության վարչապետին չներկայացրեցին։ Հետո նա լուսանկարվեց, օրինակ, ցեղասպանությունը ժխտող լրագրողի հետ, եւ բոլոր նկարներում շատ երջանիկ գոհ դեմք ուներ։ Այսպիսի պահվածքը, վարքը, ինչպես եք դուք գնահատում, մանավանդ հաշվի առնելով 2020 թվականի պատերազմը եւ նաեւ Հայաստանի ամբողջ պատմությունը։ Երևի թե ես կսեմ, եթե կարելի է։ Ես կարծում եմ մեզ համար, արդեն ի նկատի ունեմ հայ ժողովրդի համար, իրենց հայ համարող մարդկանց համար, արդեն բավականին վաղուց պարզ է, որ այս պահի դրության վարչապետի աթոռը զբաղեցնող անձը չի սպասարկում հայ ժողովրդի շահերը, չի ներկայացնում մեր ցանկությունները ոչ մի հարթակում, ոչ Հայաստանի Հանրապետությունում, ոչ էլ արտերկրում, Առավել եւս արտերկրում, ինձ համար կոնկրետ շատ ստորացուցիչ էր, բայց նաեւ շատ սպասելի էր։ Ես որ ասեմ, անակնկալի եկա, երբ որ ընդունեց հրավերը վարչապետի պաշտոնը զբաղեցնող անձը եւ ներկա գտնվեց Էրդողանի երթմնակալության արարողությանը, սուտ կասեմ, որովհետեւ շատ սպասելի էր բոլոր այն քայլերից հետո, որ մենք տեսել ենք, շատ սպասելի էր, որ նա այնտեղ պետք է գտնվի։ Նա եւս մեկ անգամ եւ արդեն հրապարակայնորեն ապացուցեց, որ Հայաստանի Հանրապետությունում ինքը ներկայացնում է թուրք-ադրբեջանա-ռուսաստանյան շահերը, հրապարակայնորեն փաստեց այդ մասին, այսինքն բոլոր նրանք, ովքեր դեռ փոքրիկ Հույսինը շույլ ունեին, որ միգուցե դա այդպես չի, փորձում էին ամեն կերպ արդարացնել, կարծում եմ այլևս էլ տեղ չունեն արդարացնելու այդ մարդուն, չնայած ամեն անգամ իրաքայլից հետո ասում ենք այլևս արդարացնելու տեղ չունեն, բայց փաստորեն այդ մարդիկ, քանի որ այլ շահեր են հետապնդում, էլի փորձում են որպես գործարք, իրենց գործը կատարած լինելու համար արդարացնել այդ մարդուն։ Բայց ես ուղղակի կուզենայի հիշեցնել մեր ժողովրդին, Էրդողանը այն մարդն է, ճիշտ ասած, մեր թշնամին բավականին անկեղծ է ու մեծ մասնագիտական տվյալներ չեն պահանջվում, որպեսզի կարողանանք հասկանալ թուրք-ադրբեջանական նպատակներն ու միտումները, հա։ Էրդողանը շատ բացահայտ եւ հրապարակային իրենց ազգային նպատակները ներկայացրել է ամբողջ աշխարհին, հայերին ներկայացրել է որպես թրի մնացորդներ, ում հետ դեռ հարցեր ունեն չավարտված, հարցեր ունեն լուծելու, եւ նաեւ վերջերս էլ Էնվեր Փաշայի հոգին էին ոգեկոչում, ինչ-որ սենց մի բան, այսինքն մարդիկ շատ անկեղծ են իրանց նպատակների մեջ եւ անկեղծ ներկայացնում են, որ մենք իրանց համար, իրանց ապագայի եւ իրանց կայսրություն դառնալու ճանապարհին միակ խանգարող հանգամանքն ենք եւ մեզ ուղղակի ոչնչացնել է պետք։ Իրանք շատ հստակ քայլ առ քայլ գնում են դեպի իրանց նպատակը, իսկ մենք փաստորեն, մենք իդեմս մեր վարչապետի աթոռը զբաղեցնող անձի ամեն քայլով ստորանում ենք։
Ասացին, որ հայ ժողովուրդը հասկանում է, որ ինքը ռուս-թուրք ադրբեջանական շահն առաջտանում, հենց այս քայլն էլ թրկամիտության բացահայտ դրսևորում էր։ Բոլորս դժգոհ ենք, ժողովրդին էլ, որ խոսեցնում ենք, բոլորը դժգոհ են հիմնականում, չնայած լինում են մարդիկ, ովքեր ասում են, չէ, դա ճիշտ է արել, որ գնացել է, պիտի մեր հարևանների հետ, օրինակ, հարաբերությունները փորձենք կարգավորել, բայց ինչ ուզում եք, որ մենք կղզիացած դառնանք, ինչ որ ոչ մի հարևանի հետ չշփվենք, վաղը մյուս օրը Վրաստանի հետ էլ կարող է խնդիր ունենանք, Իրանի հետ էլ, այդպես ոնց են գոյատևելու, մարդիկ սենց տագնապով են ապրում։ Գիտեք ոնց, եթե կարճ գնահատենք այս բանը, ըստ վերջի տարիների վարչապետի վարած թրկամետ քաղաքականության արտահայտիչ հատվածն է, դրսևորումն է, այսինքն այլ բան սպասել այս մարդու չէր կարելի, որտեղ այն ինչ քաղաքականությունը ինքը վարել այս վերջի 3 կոնե տարիների ընթացքում, հետևանքը պետք է սա լիներ։ Ինձ պետք չէր սպասել, թե երբ պետք է այս տեղի ունենա, որ հետո նոր ասենք, վայ, ես ինչ եղավ, ինչ էիք սպասում ուրիշ բան, ինչ էր անելու ինքը։ Եթե շարունակի ինքը մնալ ստեղ այս պաշտոնում, եթե մենք հայերս հանդուրժենք, հետագայում մենք ավելի վատ բաներ ենք ականատեսելնելու։ Դեռ հանդուրժում ենք, դե եթե էլի շարունակենք հանդուրժելու, ասում եմ, ավելի վատ բաներ, ավելի ստորացուցիչ իրավիճակներում ենք տեսնելու։ Եվ ցավը նա է, որ այնտեղ հանդես չի գալիս որպես անհատ Նիկոլ Փաշինյան։ Մենք կընտունենք, թե չենք ընտունի, մենք դա կասենք, որ ինքը լեգիտիմ է, լեգիտիմ չի եւ այլն, բայց այսպես թե այնպես աշխարհը նրան նայում է որպես Հայաստանի առաջնորդ, Հայաստանի ընդրված վարչապետ։ Այլ խնդիր է, որ ինքը լեգիտիմ չէ, դա մենք գիտենք, բայց ինքը Հայաստանն է ներգրավում եւ այդ ստորաճուցիչ կարգավիճակում այդ ժամանակ Հայաստանն էր հավաքական որպես կերպարի մեջ։ Իսկ մենք եթե շարունակենք հանդուրժել նրան, մենք մեզի ավելի ստոր աստորացուցիչ վիճակների մեջ ենք տեսնելու, ամբողջ խնդրից սրանում է։ Հարաբերություններին ոչ մեկ չի ասում, որ հարաբերություններ պետք չեն հարևանների հետ, ցանկացած մեկի հետ կարելի է հարաբերություններ հաստատել, այդ թվում նաև թշնամիների հետ, բայց ինչ սկզբունքով, ինչպիսի հարաբերություններ, արդյոք նվաստացուցիչ հիմքի վրա հնարավոր է այն հարաբերությունները, որոնք ասում են փող զիջում, փող ըմբռնում, մեր հակառակորդները, մեր թշնամիները նույնքեր են տրամադրված մեր հանդեպ։ Իրենք, ես վստահ եմ եւ ես տեսնում եմ իրենց վարած քաղաքականության մեջ, նրանք որևէ բան պատրաստ չեն եւ նման կարծիք չեն հայտնել, որ որևէ բան մեր հետ կքննարկեն կամ կփող զիջվեն մեր հետ։ Նրանք ուղղակի ներգրավում են իրենց պահանջները եւ ասում են, որ ուլտիմատում են դնում, սա այսպես է լինելու, սա հարաբերությունների ձև չի, հարաբերությունները պետք է լինեն երկու կողմանի փոխհմբռման վրա հիմնված, այսինքն չի կարելի նստես մեկի հետ զրուցես, մենակ դու խոսես եւ ասես մենք զրուցեցինք, հա, որովե պահանջ Հայաստանը ներգրավել է Թուրքիային, Ադրբեջանին կապ չունի, որևէ մեկին Հայաստանը որևէ պահանջ ներգրավել է, որը քննարկման է ենթակայվել։ Բայց սա էլ է զրույցի տեսակ, այսինքն Ադրբեջանը, Թուրքիան իրենց պահանջները ներկայացնում են, մենք դրանք ընդունում ենք, անցնում ենք առաջ, հետո իրենք այլ պահանջները ներկայացնում են, ընդունում ենք, անցնում ենք առաջ։ Խնդիրը հենց դա, որ ընդունում ես, անցնում ես առաջ, դու չես քննարկում։ Բայց դա խոսակցության տեսակ, այսինքն։ Դա միակ կողմանի խոսակցություն է, դա խոսակցության ձև չի։ Նաև միջամտություն մեջբերում կուզենայի արել, եթե մենք բոլորս փաստորեն համակարծիք ենք այն մտքի հետ, որ մենք վարչապետի աթոռոս զբաղացնող անձի դեմքով ստորացանք իր ներկայությամբ Էրդողանի երթնակայության արարողությանը, բայց եթե կհիշեք, այդ մենք ստորացանք, ինքը բավականին երջանիկ էր, ոնց որ Արփենը նշեց, բոլոր նկարներում ինքը ժպտում էր, գոհ էր, երջանիկ էր, իր ստացվում է, ինքը հաղթանակած էր, իր հարաբերությունները ստացվում են այդ մարդկանց հետ, մեր թշնամիների հետ, դա հենց փաստում է, դա փաստ է հենց նրա, որ այն ինչ որ Իրանից սպասում էին մեր թշնամիները եւ այն ինչ որ ինքը պետք է աներ, ինքը անում է։ Եվ մեր ժողովուրդը փաստորեն դեռ ցավոք սրտի հանդուրժում է։ Իսկ այս պարագայում ստացվում է, այո, մեր թշնամին հաղթանակած է, հաղթանակած է եւ պատերազմում, եւ այս պահի դրությամբ իրավիճակով, մեր երկրում պայմանավորված իրավիճակով։
Քանի դեռ մեր ժողովուրդը չի պատկերացնում ենք դեպի ուր ենք գնում, կամ թեկուզ եւ պատկերացնում է, բայց դեռ իրանելիքը չի պատկերացնում այս կործանարար իրավիճակը ստոպ տալու, դադարեցնելու ու պայքարի մեջ մտնելու, ամեն մեկը իր պայքարը բերելու, մենք գնում ենք, հստակ գնում ենք դեպի կործանման։ Այսինքն մեր այսօրվա օրը շատ ավելի վատն է, քան երեկվա օրն էր։ Ու այդպես ամեն հերթական օրը։ Ժողովուրդը պետք պատկերացնում է, բայց ճիշտ ես ասում, ինչ անելը չի պատկերացնում ու ասացիր երեկվանից ավելի վատ է այսօր, բայց ինքը ավելի շատ վախենում է, որ վաղը կարող է ավելի վատ լինի ու դրա համար էլ չի գործում, չի համարձակվում, չի փորձում, օրինակ Ռուսաստանի դերը եթե դիտարկենք, Ռուսաստանին օրեր առաջ նորից ռազմական հանցագործ հայտարարեցին, Ռուսաստանը չի կարողանում իր պարտականությունները կատարել Հայաստանին պաշտպանել գոնե Ադրբեջանից, բայց մենք շարունակում ենք մտածել, որ մեր միակ իրական դաշնակիցը ամեն դեպքում ինքն է, նույնիսկ եթե չենք հավանում, ամեն դեպքում համակերպվում ենք դրա հետ։ Ինչու՞։ Ես մի քիչ եթե կարելի ավելի հերվից կամ, Սեդան շատ ճիշտ բան ասեց, մենք հանդուրժում ենք, ժողովուրդը դեռևս ոտքի չի կանգնում, հանդուրժումը մի հատ մեծ ուռուցք կա, ուռուցքներ կան Հայաստանում ստեղծված, Նիկոլացիններ, Նիկոլի վաստակներ, ինչ որ որոնք պրոպագանդում են իր գործողությունները, այսքան հայկական Սալավյովներ Ռուսաստանում հոմ չկա այն երևույթը, որ եթե մենք բան չանենք, ինչ որ Պուտինին չհեռացնենք, կամ այսինքն իրանք Ռուսաստանը պրոպագանդայով է պահում իրանց իշխանությունը, մեր մոտ համ պրոպագանդան է, համ վախի տարածում է, այսինքն եթե մենք չհանձնենք, եթե մենք չգնանք Թուրքիա, մեզ կուտի ադրբեջանցին, ու այստեղ շատ լավ այդ նույն Նիկոլի վաստակները խաղացնում են այդ թեման, որ եթե Նիկոլը չգնար, մեր զինվորները կմահանային եւ այլն եւ այլն, իսկ ես մենք ականատես ենք լինում, որ Նիկոլը գնաց, այսօր կրակոցներ առավոտ երեկել էր կարծեմ, ինչ որ հրաձգություն կար։ Ես կուզեի ես թեմայով մի քիչ ավելի խորանայի, անձամբ եթե կարելի է։ Մեր իշխանություններին պահում են Նիկոլացինները, Սեդա ջան, հենց այդ է պատճառը, որ մտցնելով ժողովրդի մեջ, ենթագիտակցության մեջ, որ այ Նիկոլը գնացել է ստորագրելու կամ Ալիևի ձեռքերը համբյուրելու նրա համար, որ պատերազմ չլինի եւ այլն եւ այլն, խոնարվելու, այո, խոնարվելու, ու ժողովուրդը չընդունելով, չհամակերպվելով դրա հետ, այնուամենայնիվ ենթագիտակցության մեջ ազդում է, այսինքն ինչ որ միացած մակերեսային վախ ձևավորվել ժողովրդի վրա։ Եթե բավական խորքային է, չէ, խորքային չի, միանշանակ, որովհետև ես չէի ասի, որ վախենում է ժողովուրդը, շատ ենք շփվում ու ոչ մեկ չի համակերպվում սրա հետ, ոչ մեկ, չկան այսօր նիկոլականներ, բարեբախտաբար շատ քիչ են, որոնք հասկացել են, այսինքն այն մարդիկ, ովքեր որ Նիկոլ են ընտրել, բաց այդ ինձ ասացին Նիկոլ են ընտրել, այսօր այդ մարդիկ ասում են մեղավոր ենք, մեկ-մեկ անգամ ուզում եմ այն ու հետ որ չեմ առնչվես ընթացքում զանգեմ, շնորհավոր եմ, որ իրանք հասան Արցախի հանձմանը, շատ շեղ եմ թեմայից, այսինքն նույն այդ թե մենք ընդունում ենք Ռուսաստանին դաշնակից, թե հիմա մեղմի կանցում ենք կատարում դեպի Թուրքիա, դա տիպիկ պրոպագանդայի արդյունքն է, ես կուզեի անուններ տայի, եթե կարելի է, եթե չէ մի ուրիշ առիթով այդ Նիկոլացինների անունները կտամ, այսինքն մեր խնդիրը, իմ վախը, որ այսօր դեռևս Նիկոլը պահպանվում է ու կշարունակի իր քաղաքականությունը, այդ Նիկոլացինների շնորհիվ է, գրանտակերներ են ասում դրանց, տարբեր ինչ որ անուններ են կպցնում, ամեն դեպքում իրենք մինչև Նիկոլ Փաշինյանն են եղել, Նիկոլից հետո էլ են լինելու, իրենք համակարգի ստեղծածներն են, համակարգն է այդ ամեն ինչը պահում, որպեսզի կառավարելի լինի մարդկանց տրամադրությունները, այո, բայց այն վաղ եթե գերիշխում էր ռուսական ուղղացան համակարգը, հիմա թուրքականն է արդեն, տիպիկ թուրքական պրոպագանդա է, ամեն ինչ արդարացնում են, իմիջիալոց գիտեք ոնց են արդարացնում, շատ հետաքրքիր ձև, իրանք միևնույն ժամանակ պահում են ինչ որ կամուրջ, որ վաղը միսօր Հելեն ասում, դե մենք քննադատել ենք եւ այլն եւ այլն, ընդհանրապես ինչ են անում, շտրիխում են
իրա ԿՊԱ-ական ցանկացած մեկի կամ նախկինների, արդյունքում առաջի պլանա գալիս Նիկոլայ, այսինքն շտրիխելով վարկաբեկելով ցանկացածի, ում հնարավոր է, իրանք ընդհանրապես առաջ են հանում Նիկոլին, այսինքն իրանք չեն ասում, այո, Նիկոլը ճիշտ արել է, մարդը ենթագիտակցության վրա ազդում է։ Ու եթե կարելի է խոսքս ավարտելով կոչ անեմ մեր լսանին, կոնկրետ մեր լսանին, որ ժողովուրդ ակտիվ եղեք, անպայման, եթե դուք հարցազրույցներ եք լսում այդ Նիկոլացիներին լսում եք, անպայման ակտիվ եղեք, թե մեկնաբանություններում, թե առհասարակ սոցիալական կայքերում, նշեք իրանց վարկագիծը, անպայման նշեք, թե կոմենտներում եւ այլն եւ այլն։ Այստեղ ես մի բան եմ ուզում շեշտել ուղղակի։ Տեսեք, ես ինչ որ ցույց են տալիս թե իբր պրոռուսական քաղաքականությունից կամ ազդեցության կոդից Հայաստանը այլ երկչունենալով փուլարփու տեղափոխում է պրոտուրկական կամ Թուրքիայի հետ ճանապարհների բացելը, հարևանություն անելը օգնում է, որ ռուսական ազդեցությունը թույլատրենք, սա նույն ռուսական ճարտարապետության շարունակությունն է։ Այսինքն, այս տարածաշրջանից երբ վտանգ եղել, որ ռուսները պետք է դուրս գան, խոսքը հարավային Կովկասի մասին է, ռուսների համար միշտ ծերընտու էլ է, որպեսի իշտ դուրս գալուց հետո այս տարածաշրջանում մնան թուրքերը։ Այսինքն, այն որ Հայաստանի իշխանությունները պրոթուրքական քաղաքականություն են վարում, դա նույնպես ռուսական ճարտարապետությունն է, ոչ թե հակատարվում են ռուսների, այլ հենց ռուսների ուղղորդվածությամբ է, որ այս քաղաքականությունը վարում են։ Եվ ամբողջ խնդիրը հետևյալի մեջն է. վերջապես մենք մեզ պետք է հարստանք, մենք որպես միջազգային սուբյեկտ կայանալու ենք, դրսևորելու ենք մեզ որպես անկախ ինքնիշխան պետություն, թե ոչ։ Եթե մենք չենք կարողանալու անկախ պետություն ստեղծենք, միշտ ինչ-որ մեկի ազդեցության տակ ենք լինելու, դա կլինի ռուսը, թուրքը, պարսիկը, չգիտեմ, արևմուտքը։ Խնդիրը այլտեղ է, ոչ թե պետք է դիտարկել որն է ավելի լավ ում ազդեցության կոդում լինել, այլ հարցը պետք է հենց սկզբից դնել արմատական, որ մենք այսուհետ հանդես ենք գալու որպես ինքնիշխան անկախ պետություն։ Սրա համար մենք ազգային շահերով միանշանակ պետության ելնելով մեր պետության շահերից, բայց նախ պետք է ունենանք այդ ինքնիշխան պետությունը, անկախ ինքնիշխան պետությունը, հետո հելնենք այդ պետության շահերից, մենք ընտրենք մեր քաղաքական վեկտորը եւ վարենք մեր արտաքին հարաբերությունները։ Դաշնակցել ինչ որ մի պետության հետ, սա այլ բան է, լինել նրա ազդեցության կոդին կամ նրա ենթական, սա այլ բան է։ Այսինքն, հիմա այն պետությունների հետ, որոնց հետ իրենք հարաբերություններ են հաստատում, դա գտնին Թուրքիան, թե Ռուսաստանը, ոչ Թուրքիան, ոչ Ռուսաստանը երբեք մեզ որպես սուբյեկտ չեն դիտարկել եւ որպես տաշնագիտ չեն դիտարկել։ Այն մենք եւ այս տարածքը իրենց համար պետք է որպես միշտ քաղաքի կարգավիճակում լինի, որպեսզի կարողանան իրենք շահերը այստեղ սպասարկեն։ Այսինքն, դες Թուրքիան ու Ռուսաստանը երբեք չեն փնտրել ելքեր, որտեղ մեր շահերը կհանգնեն իրար հետ։ Ինչպես անում են դաշնագիցները, ինչպես անում են պետությունները, որոնք հարաբերվում են հավասարի հետ, անկախ իրենց մեծությունից, չափսերից կամ հզորությունից։ Նրանք միշտ նայել են մենակ իրենց շահերից ելնելով եւ չեն փորձել համադրել մեր եւ իրենց շահերը։ Ինչի է այդպես։ Ամեն պետությանը չէ, որ կարող են այդպես վարվել, այդպես վարվում են կաղոտների հետ, այդպես վարվում են այն պետությունների հետ, որոնք սուբյեկտ չեն, որոնք չունեն անկախություն, չունեն ինքնիշխանություն։ Հակառակ պարագայում ուղղակի չես կարող հաշվի չնստել այդ պետությանը։ Եվ հիմա մեր քայլերի տրամաբանությունը պետք է սկսենք իմ կարծիքով հենց այդտեղից։ Այստեղ ուղղակի ազատ քաղաքական դաշտ չի կամ ազատ քաղաքական վիճակ չի։ Ես չեմ համարում հիմիկվա իշխանություններին անկախ, այսինքն իրենք այդպես անկախ, լեգիտիմ, տասական քաղաքականությամբ եկել են իշխանության եւ հիմա ընդրել են այսպիսի մի քաղաքական վեկտոր։ Իրանք դրածումը ինչպես եղել են մինչև նա, նախկիններն են ասում կամ ինչ են ասում վերջին 30 տարվա ընթացքում, բոլորները եղել են դրածումներ եւ նրանցից ոչ մեկ արտաքին հարաբերություններ ինքնուրույն չի ընդրել, որ մնաց միադել հաշվի առներ պետական շահ կամ չգիտեմ ինչ։ Իրան ասում են պետք է սենց անես, սենց անում։
Concret սրան։ Հիմա հիմա պետական թուրքական շահեն։ Հիմա սրանց է, սրանց կոչվածների այդ էս իշխանությունները չի կարելի որևէ հույս կապել, որ սրանք ինչ-որ մի լավ բան կանեն, սրանք ինչ-որ, չգիտեմ, ելնելով Հայաստանի Հանրապետության շահերից ինչ-որ քայլեր կանեն կամ չգիտեմ ինչ կան։ Սրանք դրացումներ են, կատարում են հրամաններ, իրենց տերերի հրամաններն են կատարում։ Այդ մենք պետք է կարողանանք պետություն ստեղծենք, ազգային գլուխ ձևավորենք, հետո նոր կմտածենք մեր պետական շահերի մասին, մնացածի մասին։ Սա իմ տեսակետս, թե չէ հիմա ստիպել էս իշխանություններին, որ էս իշխանությունները ինչ-որ հայանպաստ բաներ անեն և այլն, սա հնարավոր չի։ Որտեղ այն համակարգը, որոնց իրեն սարքել է իշխանություն Հայաստանում, այդ համակարգն է հրամայում է, թե իրենք ինչ պետք է անեն։ Այս ինչ ընդվզում որ կա, ճիշտ է, ժողովրդի հանդուրժելու պատճառով է, որ մինչև հիմա նրանք գտնվում են դեռ իշխանության մեջ։ Բայց թերևս ես չեմ ուզում ամբողջ մեղքը այդպես պարտենք ժողովրդի վրա, որ ժողովուրդն է մեղավորվի կամ չգիտեմ ինչ, որովհետև ժողովրդին հասցրել են այս վիճակի մեջ, այս տարին ընթացքում աշխատել են այդ ժողովրդի վրա, որպեսզի ժողովուրդը չհամախմբվի, որպեսզի ժողովուրդը քաղաքացիական կամ քաղաքական բարձր գիտակցություն չունենա։ Մի այլ հասարակության մեջ, որտեղ քաղաքական գիտակցությունն է բարձր, ոչ մի հասարակություն չէր անդուրի նման առաջնորդի։ Ինչու են սա մինչև հիմա կարողանում մնալ Հայաստանում։ Հենց որովհետև իրենք տարիներ շարունակ ամեն ինչ արել են, որ այս հասարակությունը որպես հասարակություն միատաշ չկայանա։ Այո։ Դրա հաշվին էլ իրենք կարողանում են մնալ իշխանությունների։ Հիմա այս ինչ որ ամբոստություն, ընդվզում կա մարդկանց, եթե ոչ գիտակցական կոնեն, ենթագիտակցական մակարդակի վրա։ Սա պետք է դիտարկել ազատագրական շարժման համատեքստում, այսինքն այստեղ չենք կարա ինչ-որ դասական քաղաքականությամբ զբաղվենք մենք կամ այդ ճանապարհով կանք իշխանության։ Սա ազգային ազատագրում է, մենք ազատագրելու ենք մեր երկրի այս հատվածը, որի վրա ձևավորենք ազգային իշխանություն։ Իսկ ազատագրումը, այսինքն առաջին քայլը տվյալ իշխանության հեռացումն է, թե նրան հեռացնելը ընդամենը կփոխենք մեկ ուրիշով, համակարգը կշարունակի գործել ու իր ուզած ուղղությամբ երկիրը տանել։ Ազգային ազատագրական պայքարի առաջին քայլը դեպի սուբյեկտ ինքնիշխան պետություն ստեղծելու ճանապարհին։ Ստե անձը չի կարևոր, այսինքն կարևոր չէ դա կլինի Նիկոլը, թե մյուսը, մյուսը։ Համակարգի, ոչ թե համակարգը փոխել, համակարգը նորացնել, համակարգը ուղղակի պետք է ջարդել։ Այս համակարգը ընդվզումով, այսինքն, նայեք, ինչքան էլ որ մենք ասենք ժողովրդը այսքան ժամանակ հանդուրժում է կամ չգիտեմ ինչ հնարավոր չէ, այնուամենայնիվ մեր հասարակության ինչ-որ մի հատված կա, գիտակից հատված, որ հասկանում է ինչ է կատարում և պատրաստ է ներդրում անելու ազգային իշխանություն ձևավորելու համար։ Այս իշխանությունների օրոք միանշանակ ոչ մի բան հնարավոր չի անել նրանց այդ համագործակցության կամ քաղաքացիական ինչ-որ անհնազանդությունների ձևով ճնշելով։ Այն, որ այս իշխանությունները պետք է հեռանան, սա միանշանակ է, և այս իշխանությունների հեռանալուց հետո պետք է ազգային իշխանություն ձևավորվի Հայաստանում։ Ինքը իրան հեռանալու։ Ինքը իրան չի հեռանալու, ժողովուրդն է հեռացնելու։ Սա այստեղ շատ կարևոր դեր ունի ժողովրդի այդ գիտակից հատվածը, որը իր վրա վերցնի պատասխանատվությունը, բայց այնուամենայնիվ համախմբում է իր մեծ դերն ունի, և իզուր չէ, որ նրանք տարիներ շարունակ աշխատել են հասարակության վրա, որպեսզի այդ համախմբումը տեղի չունենա, որ իրենց համար ամենավտանգավոր բանը այդ համախմբումը լինելն է, կայանալն է։ Եթե գործընթացը կայացավ, համախմբումը տեղի ունեցավ, իրենք էլ շատ լավ գիտակցում են, որ իրենց կյանքը երկար չի տևի իշխանության մեջ։ Բայց հիմա համակարգը դարձրել է մեզ այնպիսին, որ մենք նույնիսկ հավատում ենք, որ չենք կարող համախմբվել, ու տարիների ընթացքում տեսնում ենք, չէ, որ ընդվզումներ լինում են, մարդիկ ըմբոստանում են, պայքարում են, դեմ են գնում, բողոքում են, բայց այսպես ասած վերջնական նպատակին չեն հասնում։ Արդյոք այդ ընդվզումները գոնե մի քիչ համակարգը ձեր կարծիքով թուլացնում են, մոտեցնում են ազգային ազատագրական պայքարին։ Եթե մենք արդյունքով փորձենք գնահատել, արդյունքը լրիվ այլ բան է փաստում, հա, այն, որ մենք հիմա տարածքային կորուստներ ենք ունեցել,
սերունդի կորուստ ենք ունեցել, մեր ժողովրդի մի մեծ մասը իրոք սկի մեջ է, մյուս մասն էլ չի հասկանում իր անելիքը որտեղ պետք է լինի և ինչ պետք է անի։ Բացի դրանից Վարազդատի հետ համաձայն եմ նաև, որ շատ գործիքներով են աշխատել մեր ժողովրդի վրա, բանեցրել են հնարավոր և անհնարին բոլոր տարբերակները, որ մեր ժողովուրդը չկարողանա տեսնել իր նման մտածող իր կողքինին, իր կողքին։ Ինքն իրեն էլ չի տեսնում։ Անգամ ինքն իրեն, ամեն պարագայում ինձ թվում է, որ նախ ես գտնում եմ, որ մեր ժողովուրդը, չգիտեմ իրավիճակը ոնց գնահատեմ, հոգեբան չեմ, մասնագիտական գնահատական տալ չեմ կարող, իհարկե անգամ լսեցի, որ հոգեբաններն ասում են, որ ուղղակի մեր ժողովուրդը այս վիճակով փորձում է փախչել իրականությունից։ Կոնֆորմիստ եմ մեծամասնությունը։ Ես ճիշտ ասած գտնում եմ, որ այս իրավիճակը երկար չի կարող տևել, և մեր ժողովուրդը վստահաբար ոտքի է կանգնելու, կկանգնի այն մարդկանց կողքին, ովքեր որ կանեն այդ առաջին քայլը ապստամբելու, և կարծում եմ, որ այս անգամ կստացվի, որովհետև և մեր մեդիան, ազգաժողովրդական բևեռի, և վերջերս անգամ Տիր Մեդիան հաղորդումները լուսաբանում, որտեղ որ մենք տեսնում ենք, ես հաճելիորեն զարմացա, որ տեսա մեր քաղաքացիները բավականին երիտասարդ, բավականին տարեց, փողոցում քայլերից չես պատկերացնում, որ նրանք ունեն նույն մտահոգությունները, նույն խնդիրները, ինչ որ դու։ Փողոցում քայլերից, երբ որ ամեն կերպ հանրային մեդիան, հանրային լրատվականները փորձում են մեզ էլի հերվացնել, այսինքն դա գործիքներից մեկն է եւս, մեզ բաժանելու եւ տարանջատելու, փորձում են մեզ հերվացնել, ցույց են տալիս այն անհոգ հասարակությանը, որ ինչ որ գինու փառատոնների է մասնակցում, չգիտեմ, ինչ որ միջոցառումների է մասնակցում, ինքնամոռաց փորձում է տրվել այդ իրավիճակին, ես դրա մեջ ոչ մի վատ բան չեմ տեսնում, որ ժողովուրդը դեռ շարունակում է ապրել, չի մահացել նախ առաջին հերթին, և երկրորդ այդ մարդկանց ցույց են տալիս մեկնաբանելով, որ տեսեք, մարդիկ փաստորեն Նիկոլ Փաշինյանի գիծն են տանում, մարդիկ երջանիկ են, մարդիկ ուրախ են, տոնում են գինու փառատոն են նշում, չգիտեմ ինչ որ տոներ են նշում, այսինքն ոչինչ չի պատահել այդ մարդկանց հետ, դու այդ մեդիան նայելով սկսում ես մտածել, որ դու այն միակներից ես, ով որ չի կարողանում հանդուրժել այս վիճակը, չի կարողանում ապրել, հանգիստ ապրել, կամ չի կարողանում աչքերը փակել այն իրավիճակի հետ, ինչ որ կապ հաստացի մեր սահմաններին, որ մենք օրեցով որ սկսել այդ մի ժամը գնաս մասնակցես այդ համերգին, թե չէ։ Գիտես Արփեն, դու սկսում ես հասկանալ, որ դու այն միակներից ես, ու այսինքն փորձում են քեզ այդպես ցույց տալ, որ դու միակներից ես, որ ինչ որ բան միգուցե քո հետ այնպես չի, որ միգուցե ճիշտը դա է, խաղաղություն մուրալն է, այսինքն ընդհանրապես այս իշխանությունները, ես իրանց կանվանեի սրբապիղծ իշխանություն, այո, իրանք գործիք են, իրանք անկախ չեն և իրանք չեն որոշում իրենց քայլերը, դա իրանց թելադրվում է, և ցավոք սրտի շատ մեծ հաջողությամբ ներկայ իշխանությունները, չնայած նաև նախորդները, բոլորը կարողացել են մեզ մոտեցնել մեր կործանման այդ եզրագծին, բոլորը շատ մեծ հաջողությամբ տարել են մեզ դրան, և թալանով, և խաբեությամբ, և կողոպուտով, և պատերազմով, վերջին իշխանությունների մասին արդեն խոսքը, փորձում են մեզ կոտրել, դրանք հետ մեր, եթե սենց նայենք, եթե անալիզ անենք, փաստորեն ստացվում է մեր ժողովուրդը բավականին ուժեղ է, բավականին կամային հատկանիշներ ա ցույց տվել, որ միջև հիմա մենք կանք երկրագնդի երեսին որպես պետություն, պետականություն, թեկուզ և չակերտավոր, և ես կարծում եմ, որ ամեն դեպքում մեր ժողովրդին հաջողվելու է մեր ինքնիշխան պետությունը ստեղծելը, բոլոր այս գործիքակազմը, որ մեր վրա բանեցնում են, հենց թեկուզ տեսեք, օրինակ արցախցիներ, հայաստանցիներ, այս միջև այսօր էլ կան, չէ, այս գործիքակազմերը, արցախի ժողովուրդ, արցախուհիներ, չգիտեմ ինչ որ տարօրինակ բաներ, գիտեք, որ այս փոքր-փոքր չափաբաժիններով ա տրվում ժողովրդին, ժողովրդը աչքա փակում, ասում էլ միգուցե դա ինչ որ սայթակում էր, չգիտեմ, կամ միգուցե լավ դե ոչինչ, միգուցե
սխալ արեց, միգուցե երկար չէին քննարկել, օրինակ գնար այդ երթմնակալության արարողության, թե ոչ, միգուցե այսպես, միգուցե այնպես, մեկ էլ արդյունքում հետս նայում, տեսնում ես, մենք ինչքան բանի հետ ենք համակերպվել, Միսակը անգամ խոսեց, իր խոսքի մեջ ասեց, որ նրանք, ովքեր ընտրել էին Նիկոլին, ուզում էի զանգել, շնորհավորեի, որ իբր տեսակ ինչ եղավ, մենք Արցախը հանձնեցինք, փաստացի այդպես ստացվեց, բայց նաև եկեք իրականությանը նայենք բաց աչքերով, այդ մարդկանց ոչ մեկ չէր ասել, որ Արցախը տրվելու է։ Նիկոլ Փաշինյանը, երբ որ գալիս էր իշխանության, լրիվ ուրիշ նպատակներ էր վերհանում, տենց էլ պետք է լիներ, ես պատկերացնում, որ եթե Նիկոլ Փաշինյանը կանգներ ասել, մենք Արցախը տալու ենք, կամ մեր հանրապետության մակերեսը 29.800-ն է, կամ մենք Ադրբեջանի տարածքային ամբողջականությունն ենք ընդունել 86.600, ինչ որ թվեր ասում, չես հասկան որտեղից են այդ թվերը, Թուրքիայի հետ ծեր համագործակցելու ենք, հա, միգուցե միանալ Թուրքիային, տեսեք, եթե այդպեսի բաց sense մեր ժողովրդին ներկայացվեր, մեր ժողովրդը թեկուզ անգամ ամենաանգիտակից հատվածը երբեք չէր ընդունի դա, երբեք, որտեղ դրա համար մասնագիտական տվյալներ, հմտություններ, չգիտեմ, պատմության մեծ ուղեղ պետք չի, եւ ոչ էլ պատմության ինչ որ պատմությունը անալիզ անելա պետք, չէ, մենք հասկանում ենք, չէ, որ մեր շահերը ամեն ժամը ոտնահարվում են, իսկ նա խապելով եկավ իշխանության եւ այսինքն քիչ-քիչ փոքր-փոքր չափաբաժիններով ժողովուրդն էլ թմրած վիճակում գտնվելով ամեն անգամ կուլ տալով ինչ-որ մի սխալ, մեկը փոքր, մեկը միջին, մեկ էլ արդյունքում տեսնենք, որ ինչ, մենք արդեն կանգնացանք կործանման եզրին, բայց ես կարծում եմ, որ այս վիճակը այդպես չի երկար չի տևելու, չնայած արդեն իսկ շատ երկար է տևել, ես անգամ սրան չէի սպասում, որ այսքան մեր ժողովրդը կհանդուրժի, բայց ես կարծում ցած մի փոքրիկ կայծ ալինելու, եթե համատեք մեր 2020 թվականի պատերազմի հետ, շատ փոքրիկ կայծ ու մեր ժողովրդը ոտքի է կանգնելու ամբողջ ուժով, ու այս անգամ վստահ եմ, ու եւ նաեւ մեծ ցանկություն ունեմ, եւ նաեւ ինտուիցիան ասում է դա, որ այս անգամ մեր ապստամբությունը իր նպատակին հասնելու է։ Միսակ, ես մի փոքր անդրադառնում ժողովրդի վերաբերյալ, Վարազդատը ասում է, ու ճիշտ ասում, որ համակարգը ռուսական, հիմա նաև թուրքական միշտ պրոպագանդա է արել իր ռեժիմն անդրը եւ այլն եւ այլն, ես ասում եմ լավ է արել, կարող է անում, նույն Թուրքիան լավ է անում, ով է ստեղ դժվարը, ժողովուրդը, իշխանությունները շահում են ժողովուրդը, ժողովուրդը մեղավոր է, ու առասարակ ամեն մարդ իր ինքն է իր համար պատասխանատվություն կրում, Սեդա ջան, հիմա թե ոնց են անում, այդ անձապ իր խնդիրն է, հայտարարությունն է, 600,000 կամ ավել, չգիտեմ, ինչ-որ 50%, Նիկոլ Փաշինյան ընտրել երկրորդ անգամ, դա աններելի է, մենք զգուշացնում ենք, Սեդա ջան, որ Արցախը հանձնվելու է, փաստորեն մենք քիչ ենք զգուշացնում, իրականում արդեն Հայաստանն է հանձնվում, ու մեղքի բաժինը մեծ է, շատ մեծ է, ու իրականում մենք ահավոր օրհասական վիճակի մեջ ենք, ես չեմ ուզում շատ հույս տամ, բայց հույս միշտ կա ու միշտ ելք կա, պետք չի նստել ու սպասել, որ հեսա բևերը ոտքի կկայինի կամ ինչ-որ մետ Քրիստոս կիշնի երկնքից, ու հեսա հայ ժողովրդի համար լավ կլինի, ամեն մեկը, ես մի վարկան ու շարունակեմ, Միսակ ջան, այն լավ բան ասի, ուզում եմ, չեմ ուզում սենց, այն որ ասի լավ են անում, հելնելով իրենց շահերից, միանշանակ, իհարկե, մենք մեր շահերը առաջ տանում ենք, կա ժամանակը մենք էլ լավ կանենք, մենք էլ ենք լավ անելու, իհարկե, բայց դա չի նշանակում, որ մարդիկ պետք է սպասեն, շատ բևեռի աջակիցներ կան, մենք վերջերս հարցում արեցինք, մեր դուրս ենք եկել ակցիայի, ես զարմացա, որ չկային նիկոլականներ, Նիկոլին պաշտպանողներ, չկային Քոչարյաններ, ախ Նիկոլը չեմ ուզում, է ասեմ, այդ հապկի տղուն, ինչ երևույթ ասեմ, ինչ որ ոչ մի բան ասեմ, էլի ասենք, որ աղբ ասես, աղբիրանից սպիտանի բանը ներկայացնում, այդ ոչ մի բան, հրամշակման ենթակա, այո, իհարկե, վերջի վերջո մեր թափոնն է, չկային այդ ոչ մի բանի հետևորդները, ես շատ ուրախացա, բայց ցավոք կային մարդիկ, ովքեր հիասթափված էին, ահա որ
Ուչկային նաև են քոչարյանական թևին պաշտպանողներ, բայց հստակ ընդգծված կար բևեռին աջակցողներ ու ես շատ ուրախացա։ Ասենք մոտ 20-30%-ը ընդգծված բևեռին աջակցողներ էին։ Պետք է նստել, ակտիվ եղեք, գոնե տանը նստած սոցցանցերում պետք է ակտիվ լինենք։ Այդտեղ մի հատ կոմենտ գրենք YouTube-ի տակ, որը ահավոր դերախաղում մեզանից բան չի գնում։ Մի հատ գոնե կոմենտ գրեք այդ Նիկոլի Վաստակներին, նշեք, որ դուք Նիկոլի Վաստակ եք, մենք համաձայն չենք ձեր մտքի հետ։ Կարծես եկեք զրույցը այսպես ամփոփելով, այլի միշտ գալիս ենք ասում ենք ինչ անենք հարցին։ Մարդիկ, երբ որ մեզ լսում են ու արդեն համաձայնվում են մեր գաղափարների հետ, բևեռի կամ հենց ինքնիշխան պետություն ստեղծելու գաղափարի հետ, ասենք ուրիշ բան չգիտեն, բայց այդ շահը պաշտպանելը, որ մեր երկիրը անվտանգ լինի, առավելվես իրենց երեխաները վաղը չարժանանան են ճակատագրին, ինչ որ մեր սերունդը այսօր տեսնում է, ինչ անենքի ժամանակ մարդիկ հիմա ինչ պիտի մտածեն, ինչ պիտի անենք, ինչ անելը նշանակում է գնանք ինչ պատահի անենք, թե պիտի միշտ ռիսկերը հաշվարկել, եւ հետո ինչ նպատակով պիտի այսօր իրանք պետություն ստեղծեն, այսինքն պետք է, չէ, հերակա նպատակել ունենալ նաեւ երազանք, բայց ոչ երազանք անիրականանալի, այլ նպատակ, որին հասնելու համար այսօր իրանք փոքրիկ-փոքրիկ քայլեր պետք է անեն։ Ինչ խորհուրդ կտաք։ Հիմիկվա համար միակ բանը, որ հիմա մենք կանենք, քանի որ քանի դեռ ուշ չէ, այսպես ասած, այդ համախմբուն մասածը, որ նաև տարբեր շրջանակները այդ ժամանակներում կրկնում են, պետք է համախմբում, այս համախմբումը պետք է կայացնենք, եւ այդ համախմբվածքը կարողանա հեռացնել այս իշխանություններին, ձևավորելով ազգային իշխանություն։ Ամեն ինչ էստեղ է։ Համախմբում օրինականում բևեռի շուրջ, թե փոքրիկ-փոքրիկ, ասենք մի մարդ է, ինքը իր ընկերների հետ է համախմբում, հետո։ Մենք համախմբման կոչ ենք անում, այսինքն, դեք ազգային ժողովրդական բևեռը ասում է, եկեք նույնիսկ գաղապարախոսական մեր թևը մի պահ տնենք կողքի, հանենք կետեր մինիմում երկուսը, հետևի առաջինը, որ հերաշնում ենք այս իշխանություններին, եւ երկրորդը, որ եգող իշխանությունը ընդունում է առաջին հանրապետության իրավահաջորդությունը։ Գոնե այս երկու կետը, որ մաքսիմում օբյեկտիվ է, հնարավոր է համախմբում այս երկու կետերի շուրջ, այս երկու կետերի շուրջ համախմբենք եւ հերաշնենք այս իշխանությունը, եգող իշխանությունը, որը գալու է, հետամուտը լինելու սրան։ Բայց այստեղ մի բան եմ ասենք, երբ որ մենք անտակ կրկնում ենք այս համախմբումը, համախմբումը պետք է անհրաժեշտ է, դա չի նշանակում, որ առանց դրա մենք ոչինչ չենք անելու։ Այսպես թե այնպես մենք մեր անելիքը գիտենք եւ մենք անելու ենք։ Բևեռը, թե յուրաքանչյուրս, թե որպես բարձրաստիճան։ Բևեռը, որպես քաղաքական ուժ։ Հիմա ես ասում եմ, ես գնում եմ բեկետ, գալիս ես ինձ հետ, եթե դու էլ ուզում ես գաս պեկետ, արի միասին քայլենք, միասին եթե քայլենք ավելի հեշտ կլինի, բայց որ դու չգաս էլ, ես միևնույնն է միայնակ գնալու եմ պեկետ։ Պեկետ թե ուրիշ կետեր եմ գնում։ Հիմա պեկետ եմ գնում, հետո իրար հետ կնրենք, եթե պետք է ավուր։ Հիմա ազգային ժողովրդական բևեռն ասում է, մենք ունենք մեր ծրագիրը, մենք գնալու ենք դրա հետևից, եթե գալիս եք, եթե համախմբում եք, եկեք համախմբենք, միասին գնանք, այսինքն այդ ազգային ուժը միասին ձևավորենք, եթե չհամախմբվեք, միևնույնն է, մենք անելու ենք դա։ Մենք այնն չի, որ այդ համախմբումը չստացվա, մենք ոչինչ բան չենք անելու եւ մեր անելիքները։ Այսպես որ ասում ես, վտանգ կա, ասեն դե արեք։ Դե կանենք, որ դա ժամանակա։ Դե հա, մեկը անելու ենք, բայց այլ բան է, որ մենք կանենք, այլ բան է, որ համախմբումը տեղի կունենա։ Այսինքն, եւ եթե մենք կարողանանք այդ համախմբումը այդ գաղապարը կատարածենք, այն ինչ որ կլինի այդ փոփոխությունները, համակարգային փոփոխությունները, այս իշխանություններին հերացումը, դա կլինի ավելի անցնցում։ Շուտ նաև երևի։ Շուտ ուշ չեմ կարող ասեմ, բայց որ կլինի ավելի անցնցում, մեր պետության համար ավելի անվտանգ ոչ ռիսկային պայմաններում։ Այսինքն, տեսեք, պետք չի ոչ այս մի ծայրահեղության գնալ, ոչ այն մի, այսինքն ոչ ընդենցա, որ առանց համախմբման ոչինչ չի լինելու։ Ոչ այն ընդցել, որ համախմբումը բան չի փոխում։ Շատ լավ կլիներ, եթե այդ համախմբումը տեղի ունենար, բայց եթե չէ, տեղի չունենա, աստված մի արած է։ Կարծում եմ բևեռի իր անելիքը այնուամենայնիվ գիտի։ Այստեղ մենք անտատ խոսում ենք ժողովրդից, հա,
Բայց մորանում ենք միսակը մի պահ ուզում ես թիրախային աններ կամ թիրախային հասցեական ուղղակի չեմ ուզում կեղտոտել մեր հա չէ պետք չի մտնալորդը չէ պետք չի աններ տալ բայց այնուամենայնիվ թերևս եթե ոչ բոլորին բայց գոնե նրանց հետ ում անձնական անհատական հարաբերությունների մեջ եմ ես ինքս ընկերական կամ չգիտեմ քաղաքացիական ինչ որ պայքարի ճանապարհ ենք անցել կամ մարդական ինչ որ ճանապարհ ենք անցել գոնե նրանց հետ ում անհատական հարաբերություններ ունեմ ես գոնե իրենց բարոյական իրավունք ունեմ էլի մի խոսք ուղելու էլ եմ ասում եթե ոչ բոլորին գոնե իրենց ում այդ հարաբերությունների մեջ եմ տեսեք ես երկար այս տարիների ընթացքում միշտ քաղաքացիական պայքարին մենք մասնակցում ենք եւ ես շատ եմ տեսել տղաներ որ իրոք անկեղծ ես նվիրում եմ տեսել իրենց մեջ pedagogանամեդություն եմ տեսել իրենց մեջ եւ պայքարի պատրաստակամություն եւ գետնի վրա իրոք պայքարել են բայց այս օրերին ասենք լուրը ուղղակի ոչինչ չեն անում լուրը ես ուզում եմ հարցնեմ էլի ի՞նչ է էլ տղեկ ձեր քաղաքացիական գիտակցության հետ իրանք ուզում են պարտված պետություն հավելել իրանց չէ երևի ես այդտենց սուր չեմ ուզում գնահատեմ բայց ուրիշով չի գնա մենք եթե կամ դուք չունեիք այն ժամանակ էլ չունեիք քաղաքացիական գիտակցություն կամ ինչ որ մի բան տեղի ունեցել ձեր հետ դեռ մի պայն մի հատվածին որ փոփոխությունների արդյունքում ինչ որ հրաշքով մոտեցան կերագրած աշտին դրանց էլ ենք միտեղ թողում դրանց էլ չեմ անդրադառնում իսկ մնացածին տեսեք 20 թվականին ես հիշում եմ մենք մեր զինկոմի սայրատները ուղղակի տեղ չկար հարյուրավոր մետր հեռու պետք է մեքենան կանգնեցնել ուղղակի հնարավոր չէ զինկոմի սայրատներին մոտենալ այդ տղեկին ի՞նչ էր ուք արցախ ինչ էինք գետում մենք տղեկ Եթե հելնում ես քո հայրենիքը պաշտպանելու, քո համար ի՞նչ տարբերություն քո դեմով է կազմած։ Թուրքը, ռուսը, Դավաջան իշխանությունը։ Ի՞նչ տարբերություն ով է քո դեմ կայնած։ Եթե դու հելնում ես քո հայրենիքը, հիմա խիչ եք ելնում։ Շատ ճիշտ բան շեշտեցի, ի՞նչ տարբերություն, եթե նաև Դավաջան իշխանությունն է։ Հա, որը տրեական զի իրականում։ Չէ, որովհետև Միսակ ջան, երբ որ հելնում ես պայքարի, բացահայտ Որովհետև երբ որ հելնում ես պայքարի, ես չեմ ընդունում պայքարը ինչ որ մեկի դեմ։ Ես ընդունում եմ պայքարը հանուն ինչ որ բանի։ Հանուն հայրենիքի, այո։ Իսկ եթե մենք հելնել ենք հանուն մեր pedagogանության, հանուն մեր հայրենիքի, այս դեպքում մեր համար էլ տարբերություն չկա ով է մեր դեմ կազմած։ Թույլ ես մտա համեմատում անեմ, շատ ճիշտ բան ասիր, կներես Վարազդե ջան։ Այո, սա քաղաքականություն չի։ Մենք քաղաքականությամբ չենք զբաղվում, իրականում։ Մենք հաշվում ենք պայքարում ենք մեր պետության համար։ Պայքարը ամեն ձև է դար այդ պայքարը, թե քաղաքական ինչ-որ մոտիվներով, թե արդեն աստված գիտի ինչեր կանենք մենք, սա երկիրը փրկելու գործողություն է, ու մարդկաց ներշնչել են, որ դու դեմ են քաղաքականությունով չեն զբաղվում, դա բովշմ, հենց այդ է պատճառը, որ միգուցե տղեկը մենք է քաղաքականությամբ չենք զբաղվում, մենք է չենք զբաղվում, ցավոք, չէ, գիտեք տեսեք չես կարող չզբաղվել մի հայտնի խոսքը ասում է կամ դու կզբաղվես քաղաքականությամբ կամ քաղաքականությունը կզբաղվի քեզնով ոյ դա միան ուզում ես զբաղվի ուզում ես մի զբաղվի դրանից բան չի փոխվում դա ընկալվում է քաղաքականությունով զբաղվելը ոնց որ ազգային ազատական շարժումով ենք զբաղվում սենց լավ է եթե քաղաքականությունը դա վանող է արեք ազգային ազատական շարժման բան երկիրը փրկելու ասած այդպես թշնամին եկելա նստելա մեր ղեկին Դե նույնը ինչ որ ես ասացի նույնը վերաբերում նաև ին տղեկին ովքեր քաղաքացիական պայքարի մեջ են եղել երկար տարիներ։ Նայեք, նախինը մեր փոքր պայքարում է, ի՞նչ է, մենք պայքարում էինք Սերժի դեմ, որովհետև ասֆալտ չկար, ճանապարհների վրա փոզը Սերժի պահանջում էինք ասֆալտա պատում։ Երևի բանակին ելակ։ Ի՞նչ։ Բանակին ելակ էինք պահանջում։ Չէ, հաստատ այդել չէինք պահում, մտկերովս չէր անցնում։ Բայց ի՞նչ էինք ուզում։ Ուզում էինք արտարություն, չէ՞։ որ Հայաստանում լինի արտարադադություն։ Ինքնիշխանություն էինք ուզում, անկախություն էինք ուզում։ Հիմա այն ինչի մար հանուն ինչի որ մենք հելել էինք պայքարի, դրանցից ո՞ր մեկը կա հիմա։ Հենց այդ պայքարելն է մարդիկ, որ տեսել են, որ արդյունքում ոչինչ չստացվեց, հիմա տատանվում են նորից փորձել, նորից պայքարել, նորից ժամանակ տրամադրել։ Չգիտեք, հիաստափել են, չգիտեք, այտենց հիաստափել են մեղքը։
եթե չեմ սխալվում։ Նե, ես նորից եմ ասում, ես չեմ ընդունում պայքարը ինչ որ մեկի դեմ կամ ինչ որ բանի դեմ, ես ընդունում եմ պայքարը հանուն ինչ որ բանի։ Երբ որ հանունի ես պայքարում, չկա դες մի ժամանակացած, որ այ ես մի տարի պայքարեցի, վсё, ել չեմ պայքարում։ Այո։ Պետք է ուշ պիտի լինի, էներգիա պիտի լինի, շատերը միգուցե այս պահին այդ ուժը չեն կարողանում գտնել։ Մարդկության ծնունդի հետ մի չկրված, բայց հայտնի օրենք կա։ Անկախության, ինքնիշխանության գինը դա այրումն է։ Դեռ հին ժամանակներում քարանձավների համար մարդիկ իրար դեմ կրվել են հանուն ինչ-որ քարանձավի։ Դու չես կարող, գիտես, ասես, ես մի տարի պայքարեցի, հիմա հոգնել եմ գնամ տուն, դե կհոգնես, կգնաս տուն, այս վիճակում կհայտնվես։ Դե եթե այդպես ձևակերպենք, որ հոգնեցինք, գնացինք տուն, ինչից ենք բողոքվում, բայց ինչից ենք բողոքվում։ Դե իրանք չեն բողոքվում, մենք ենք բողոքվում։ Չէ, ես չեմ կարծում, որ իրանք չեն բողոքում, խնդիրն այն է, որ իրանք էլ են բողոքում։ Հենց ամբողջ խնդիրը այդ է։ Ուսադային Միսակին էլ վերջին խոսքը կողնի։ Հարցը հնչեց այսպես, ինչ անել, չէ՞։ Մեկ էլ մի խոսք հնչեց, որ միգուցե հոգնել է մեր ժողովուրդը, ես ուղղակի հոգնել է պայքարից, ես ուզում եմ ասել, որ կյանքը ինքնին պայքար է, քանի ապրում ենք, պետք է պայքարենք, եւ կենցաղում, եւ առօրյայում, եւ քաղաքական ոլորտում։ Եվ ընդհանրապես արժեքների համար պայքարը պետք մղել, ուղղակի երկնքից չեն գալու այդ արժեքները, ընկնեն մեր գլխին։ Եվ ես ավելի շատ ուզում եմ այն մասին խոսել, ինչա կատարվում մեր ժողովրդի հետ, քանի որ ասացի արդեն, որ մասնագետ չեմ ու մասնագիտական մոտեցում չեմ կարող ցուցաբերել, ինչ որ որակավորում չեմ կարող տալ, բայց մեզանից յուրաքանչյուրն հասկանա, որ այս իրավիճակը, որում մենք ենք, ու մեր ժողովրդի արձանգանքը այս իրավիճակին հաստատ ադեկվատ չի, համարժեք չի, բոլորս ենք հասկանում դա, եւ այն մարդիկ, ովքեր մեր գաղափարներն են կիսում, եւ նրանք, ովքեր չեն կիսում մեր գաղափարները, եւ ընդհանրապես մեր ամբողջ ժողովուրդը հասկանում է, որ մեր արձագանքը իրավիճակին համարժեք չի։ Ես հույս ունեմ, կարծում եմ, որ սա ուղղակի հասունացող պորտկում է, որ այդ պահը գալու է, եւ ես ինչպես որ ես ասացի, միգուցե եւ ինչ որ մեծ բան պետք չի լինելու, հարկավոր չի լինելու, որ մեր ժողովրդը ուղղակի մի օր աչքերը բացի ու հասկանա, որ ինքը եւ դավաճանված է, եւ լքված է, եւ չգիտեմ, ստորացված է, հա, երբ որ դու տեսնում ես, որ դու ամեն օր իդեմս վարչապետի դու ստորանում ես, ու դու տեսնում ես քո արժանապատվությունը ոտնահարվում է ամեն օր, դու կորցնում ես այն արժեքները, ինչ որ դու ունես, որ քո արյունով է, հա, գալիս, քո հողից գալիս է, դու դրա հետ ուղղակի չես կարողանում համակերպվել, ու դա չես կարողանում հանդուրժել, ու ընդհանրապես հարկավոր չի դու քո նմաններին գտնես, որ պայքար մղես հանուն քո արժեքների, որից մեկն էլ քո հայրենիքն է, հա։ Դրա համար ինչ անել, ես կարծում եմ, այնպես չի, որ մենք հիմա մեզ, իհարկե, ազգային ժողովրդական բևեռը, որին նաև մենք աջակցում ենք, համախոհ ենք, աջակից ենք, հստակ քայլերով գնում է առաջ, մեր վերլուծաբաններն ու մասնագետները շատ մաչելի ներկայացում են մեր ժողովրդին, բոլոր նրանք, ովքեր որ ուզում են ինչ-որ բան փոխել, կարող են ուղղակի մեր վերլուծաբաններին, մասնագետներին լսելով բավականին լուսավորել իրենց ուղեղը ու հասկանալ ինչ մոտեցումներ, ինչ ելքի ուղիներ են մեզ ցույց տալիս, ու համախմբվել այդ գաղափարների շուրջ։ Բայց ելի եմ ասում, ինչ որ մեկը պետք չի, որ մարդկանց ուղղորդի, եթե մարդը անգամ աստվածաշնչում է, չէ, թագիր դուռը եւ կբացվի այն քեզ համար, եթե մարդ փնտրում է լուծումը այս իրավիճակից դուրս գալու, հաստատ գտնելու է, կգտնի դա մեզանից յուրաքանչյուրի միջոցով, կգտնի դա ազգային ժողովրդական բևեռի էջում, մասնագետների վերլուծություններով կամ դասախոսություններով, նշանակություն չունի ընդհանրապես, մարդը գտնելու է, միայն պետքա, որ այդ մարդը փնտրի, այս այդ յուրաքանչյուրը փնտրի։ Իսկ ես էլ կարծում եմ, եւ հիմնվելով այն փաստի վրա, որ մեր ժողովրդի արձագանքը ընդհանրապես համարժեք չի իրավիճակին, գտնում եմ, որ պորտկում լինելու է, եւ լինելու է դա շուտով, ու այս լուսավոր դարում բավականին շատ մեթոդներ կան մեր իրավունքները առաջ տանելու եւ մեր պետականաշինության գործը հաջողության հասցնելու համար։
Ի նկատմամբ իրավական փաստաթղթեր, միջազգային դատարաններ, միգուցե եւ վստահաբար շարքային քաղաքացին տեղյակ չի այդ ամեն ինչից, բոլոր այդ մեթոդներից, որովհետեւ դրանք չեն քարոզվում, քարոզվում են ավելի շատ հանդուրժել, խաղաղություն մուրալ, բայց յուրաքանչյուրներ հասկանում է, որ խաղաղություն չեն մուրում, նա ով սովորա մուրալուն ինքը հաստատ խաղաղության չի հասնելու. Այնպես որ մենք մեր անելիքները գիտենք, մեզանից յուրաքանչյուրը, նրանք էլ ովքեր որ կփնտրեն ու կուզենան մի օր կուզենան որ իրանք էլ իրանց ներդրումը բերեն, կհասկանան որ չեն կարողանում այլևս հանդուրժել մեր ստորացումը, որտեղ մեզանից յուրաքանչյուրն է ստորանում իդեմս մեր վարչապետի, իրանք հաստատ կգտնեն մեզ, կգտնեն մեզանից յուրաքանչյուրին, կգտնեն ազգային ժողովրդական բևեռին եւ ընդհանրապես եթե կան էլի ուժեր, որոնց ես չգիտեմ միգուցե կան, թող գտնեն ու իրանք էլ իրանց ներդրումը բերեն այդ պայքարին. Սատպյա։ Ցավոք սրտի, մենք երեք Արփենի հետ մի փոքր դիսկուրս ունեցանք, զրուցեցինք ու եկանք այն եզրահանգմանը, որ Բևեռը մոնոպոլիա է դարձել ազգային դաշտում, ցավոք սրտի, այլ չկա նմանը։ Ինչ եմ ուզում ասեմ, որ պետք չի ժողովրդին դիտարկել Բևեռը ինչ-որ քաղաքական երևույթ, կուսակցություն, չգիտեմ, ինչ-որ մի բան, որտեղ քխա մտնելը։ Պետք է դիտար Բևեռը այն է, որ մենք ենք, այս սովորական մարդիկ են, որոնք իար գտել են, մտահոգ են այս երկրի համար, եկեք միացեք մեզ, եկեք լսեք մեզ, եկեք մենք ձեզ լսենք, մի հատ երկ գտնենք։ Երկ կա։ Ես ինչ շապետ կանել հարցին, նախ խոսքս կուղեի մեր խորհրդի անդամներին, որ պետք չի ժամանակից շատ առաջ ընկնել, ժամանակից շատ առաջ ընկնողներին սովորաբար ցավոք սրտի կախաղան են անում, այսինքն չեն ընդունում, չեն հասկանում, պետք է մաչելի բացատրել ժողովրդին, շատ մաչելի է պետք բացատրել։ Խոսքս կուղեմ խորհրդի անդամներին այդ մասով, ինչա պետք անել մեզ Բևեռի աջակիցներին, ակտիվներին, գաղափարակիցներին եւ այլն։ Մենք պետքա իրար լսել, համախմբվել, ուրախալի լինել շատ ու ամեն մեկը թող մի փոքր գործ անի, մի փոքր ներդրում անի։ Տունը ուղղակի պետք չի նստել, կամ եթե դուք տունն եք նստում խոհանոցում, ինչ որ սոց ցանցային պայքար կանեք, սոց ցանցում ակտիվ աղեք, որտեղ շատ արեստականորեն փուչիկ են սարքում, սոց ցանցերով պոպուլյար են սարքում այդ Նիկոլի նույն վաստակներին։ Այդ մասով գոնե թող ժողովուրդը աշխատի, նույնիսկ ձեր շրջապատի մեջ խելքի բերեք ձեր շրջապատին։ Թերևս այսքանը, ես նորից չեմ ուզի, որ ժողովուրդը կամ Բևեռի աջակիցները սթափվեն, մի սթափվեք, շատ վատ է վիճակը, շատ լուրջ է։ Այո, Ռուսաստանը Թուրքիայի հետ ուժեղ են, ավելի ուժեղ, քան Բևեռը միանշանակ, բայց ես մի մեր իմ սիրելի շատ տիկին Ռիտա Եսայանի խոսքը ցիտեմ, այն որ իրանք ուժեղ են, դա չի նշանակում, որ մենք վախենում ենք։ Մենք չենք վախենում, մենք պատրաստ ենք այդ պահին, ու դուք է պատրաստ եղեք։ Դերևս այսքանը։ Շնորհակալություն բոլորի զրույցի համար, շնորհակալություն սիրելի դիտողներ, մեզ լսելու, մեր զրույցի փոքրիկ մասը դառնալու համար։ Բաժանորդագրվեք ազգային ժողովրդավարական Բևեռի YouTube-յան ու Facebook-յան ալիքներին, մինչ նոր հանդիպում։ Բաժանորդագրվեք ազգային ժողովրդավարական Բևեռի YouTube-յան ալիքին։